Մեդիա, պարոն Ավինյան, Երևանում ձյունից հետո միշտ կենտրոնական ճանապարհները հատկապես բավական մաքուր են լինում, բայց այդ երկրորդական ճանապարհները, մայթերն ու բակերը անմխիթար վիճակում են լինում, ինչու է այդպես, եւ նախորդ դեպքերից փորձը ցույց է տալիս, որ մերկասառույցը հալեցնելու պարտավորությունը թողնվում է արևին եւ պարոն Ավինյան, Երևանում ավականու նիստերը հիմնականում լարված վիճակում են անցնում, որն է պատճառը, նաեւ հիշեցնեմ, որ պարոն Փաշինյանը ընդունել էր բարեվարկության կանոն քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամների, նաեւ կուսակցության անդամների համար, նշել էր, որ հայհոյանքին հայհոյանքով չեն պատասխանելու եւ վատ բառապաշարով չեն խոսելու, բայց ավականում նիստերի ժամանակ պատկերը այլն է, ինչն է պատճառը, չեք ընդունել կանոնները, թե չեք կարողանում տիրապետել իրավիճակին եւ չթողնել, որպեսզի լարվի այն, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Մոտավորապես փողոցային բարքերով խոսող այն անձինք, ովքեր որ պատահմամբ հայտնվել են ավականու կազմում, պարբերաբար ուղղակի ստիպում են իրենց իսկ լեզվով հիշեցնել, թե ինչպիսին է կարգը ու կանոնը։ Ես շատ ցավում եմ, որ շատ ստիպված եմ լինում տարին մեկ անգամ նման արձագանք ունենալ, բայց միգուցե սա միակ այն լեզուն է, որ մեր գործընկերները, որոնք որ փողոցային բարքերով առաջնորդվող հասկանում են, այսինքն այս են լեզուն է, որ իրանք ընկալում են եւ ցավում եմ, որ դա այդպես է։ Ես իրականում բացարձակապես հաճույք չեմ ստանում նմանատիպ խոսույթից, դա տհաճ է եւ շատ տհաճ է, որ դու էլ ինքդ ստիպված ես այդպես արձագանքել, դա անհրաժեշտ որոշ դեպքերում անփոխարինելի, այսպես ասած, արձագանք է։ Ինչ վերաբերում է ձյան հետ կապված մաքրման աշխատանքներին, Երևան քաղաքում վերջին օրվա ընթացքում մոտ 59 տեխնիկա է գործարկվել եւ մոտավորապես 1500 տոննա աղ է օգտագործվել, հիմնական ճանապարհները բոլորը անցան, այսինքն անանցանելի ճանապարհ որպես այդպեսին չկա եւ իրականում մենք պետք է նաեւ արձանագրենք, որ մեր հարային հատվածում, մեր բիզնես հատվածում գործընկերները նույնպես ավականու կանոններով ունեն պարտավորություն մայթերի մաքրման առումով եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել մեր բոլոր գործընկերներին, բոլոր կրպակներին, խանութներին, մասնավոր գործընկերներին, ովքեր որ ունեն դիմային հատվածում հանրային տարածքներ, իրենք ունեն պարտավորություն այս աշխատանքներում մեզ աջակցելու, ոչ միայն մեզ աջակցել, դա ուղիղ իրենց պարտականությունն է։ Բակերի հատվածում ունեն պարտականություններ, համատիրությունները, մենք իհարկե մեր առաջնային խնդիրը, Երևանի քաղաքապետարանը իր արժև դրված առաջնային խնդիրը, իր առաջնային պարտավորությունը իրականացրել է եւ իրականացնում է, եւ կարծում եմ այս անգամ բավական հաջող եւ արագ է արձագանքը մեր ստացվել։ Մենք ունենք նաեւ հունվարի 1-ին նմանատիպ մոտավորապես նմանատիպ ծավալների տեղումներ եւ մենք կարծում եմ կրկին պատրաստ ենք լինելու դրան։ Շնորհակալ եմ։